Փախչի, ինչ դες կլը նայով աստե։ Ո՞վ ա։ Էս սուր գնում եմ, տենց բուստում ես դեմս, հա։ Հիանում եմ քեզանով, համեստի։ Այո, այո, հիանում Էս փաստորեն դու գյուղում չես, հա։ Էս դու չես, հա, երևի։ Ես եմ, կնյազ։ Քո արևին էլ եկել ես բռնցրել ես, հա, ինձ։ Ոնց ջոգում եմ, դու գյուղ չես գնացել, քաղաքում ես եղել, քո նման թափթփուկների հետ։ Հələ մի րոպե, ախպեր, արա, թափթփուկս որն է, մտ կարգի խոսալ։ Մի րոպե, Լյոշի, մի րոպե։ Հա, ես քաղաքում եմ եղել, գյուղ չեմ գնացել։ Ու իմ մոտիկների հետ կայֆավատ եմ եղել, պրծան քեզնից, կնյազ։ Իսկ դու չես վախենում, որ ես կարող եմ հետամ ու քեռուն ասեմ էս ամեն ինչը։ Չէ, չեմ վախենում, որովհետև քեռին ձեզ չի հավատա, քեռին մենակ ինձ է հավատում։ Հաստատ։ 100%։ Հա, ճիշտ ես ասում, քեռին կարող է ինձ չի հավատա, բայց ես նկարածներին հո կհավատա։ Հաջող։ Վախ, հորս արևարա։ Էս նկարում են մեզ էս քյալը։ Հա, բա ինչ է անում, աղջիկ, ինձ էլ քո հետ նկարեց։ Դե քշի գնանք դրա հետևից հեռախոսը վերցնենք, քանի Արվի ինձ ցույց չի տվել։ Ի, հոգնած ես ալը ասում եմ քշի։ Յո։ Դուրս արի ավտոյից էլը։ Այ դեբիլ, դուրս չեմ գալի, այ նստի քշի գնանք այդ հեռախոսը վեկալենք։ Ես ոչ մի տեղ էլ չեմ քշի ու կատակ չեմ անում, դուրս արի ավտոյից էլը։ Հետո։ Հետո էն համեստ ջան, որ մեր մեջ ամեն ինչ վերջացավ։ Ես զալա չունեմ քո խաթր ամեն անգամ ինչ-որ 10 կեքի մեջ ընկնեմ։ Եղավ, դու вообще քայլող բոմբ ես։ Կարող եմ նոր էլ պայթես, ինձ էլ վարի տաս։ Вообще մեր մեջ ամեն ինչ վերջացավ։ Հաջողություն քեզ։ Դու ինձ յան ես տալիս, հա, Լյոշ։ Հա, յան եմ տալի, կինոն պրծավ, համեստ։ Եղավ, պրոբլեմ չկա։ Վախ քո, այ Լյոշիկ, եղավ էլ ինձ յան տվող չէ եղել։